մեկը սեզոնայնությունը, սեզոնայնությունը նշանակում է, ես այս մի բանը արտադրում էի 100 միավոր ստեղ, այս նույն օրինակ պարզ ձևով եմ ասում, ունեի բանվոր կամ ունեի մի աշխատող, որը անկախ նրանից դու 100 միավոր ես սպառում թե 1000, ես իրան վճարում եմ այդքան։ Իրացախսը մի միավորի համար 100 միավոր սպառելու դեպքում ավելի մեծ է։ Սա հաստատում է, այսինքն կա կապ չունի դու ինչքան սպառես, ես մարդուն ես քանը։ Հիմա ինչքան դու սպառում ես մեծանում, այնքան բանվորի ծախսը հարաբերական նվազում է։ Հիմա քանի որ ձմռան եւ աշնան ամիսներին հատկապես, հա, սպառումը եղանակային պայմաններից ելնելով ավելանում է, նույն մի խորանարդ մետր գազ արտադրելու համար ինքնարժեքը որոշակյալ ինչնի՞մ, այսինքն սեզոնայնության գաղափարը դնելով, ինչպես հոսանքի, այնպես էլ գազի պարագայում, այս հաստատուն երփոփոխուն ծախսերի մոտեցում կա, կիրառվում է, եթե ճիշտ եմ հիշում, Բելարուսն էլ օրինակ նման կարգի իհարկե տնային տնտեսությունների 4 անդամից բացի, ասենց շոր մոտեցումներ կա, բայց գլոբալ առումով երկու շատ երկրներ կան, որ սա կիրառվում է։ Եվ երկրորդ առաջարկը կամ դիտարկումը վերաբերում միայն գազին, այսինքն չկա հոսանք։ Հիմա եթե մենք ուսումնասիրում ենք այ գազի կայանների կողմից տրամադրվող տարածքների, հա, գազի կալորիականությունը տարբեր է, այսինքն մի տեղամաս կա, որտեղ որ ստանում ա օրինակ չգիտեմ 8100, մի տեղամաս կա, որ ստանում ա 8400, հիմա բայց թե 8100-ի սպառող գազ սպառող բնակիչը, թե 8400-ի գազ սպառող բնակիչը վճարում ա նույն խորանարդի մետրի դիմաց, ենթադրենք 139 դրամ ավելացված արժեքի հարկով։ Հիմա բայց դրա դիմաց այն ջերմությունը, որը որի կստանում ա, էականորեն տարբեր է։ Խնդիրը այն է, որ փորձել հնարավորինս մեխանիզմներում ջերմատվությունը կապել այդ սակագնի հետ, այսինքն որ ես վճարեմ այն ջերմատվության դիմաց, որի դիմաց ես ստանում եմ։ Եթե ես խորանարդ եմ մտնում, մեր վճարում ավտոմատ հասկանալի է, որ ցածր ջերմատվություն դիմաց վճարող սուբյեկտը շատ ավելի մեծ բերակ ունի։ Նորագույն միտումներից, եթե ուսումնասիրում եք, մի շարք երկրներում նաև աշխատաբար անցում է կատարում գազի ոչ թե խորանարդ մետրի դիմաց վճարումներ, այլ կալորիականության, այսինքն ջերմատվության, որովհետև եթե նույնիսկ Հայաստանի պայմաններում մենք նայենք, մենք տարածաշրջաններ ունենք, որոնք շատ ավելի բարձր ջերմատվությամբ գազ են ստանում, եւ տարածաշրջաններ, որոնք որ ավելի ցածր ջերմատվությամբ գազ են ստանում, բայց նրանք այդ երկու սպառողներն են նույն խորանարդ մետրի չափ համար ըստ էության վճարում են նույն չափով։ Ինչը կա, Հայաստան դաշտում են նույն գումարն են տալիս, բարձր կամ Ամասիայում են նույն գումարը։ Այո, այսինքն սա էլի հնարավորություն է, եւ իհարկե երկրորդ հնարավորությունը, որը էլի մի շարք երկրներում կիրառվում է, դա սեզոնային գների գաղափարն է, որ մեծ հաշվով կիրառվում է, այսինքն փորձեմ բացատրեմ, հիմա ավանդաբար քանի որ ամռան եւ որոշակյալին նաեւ ամռան եւ գարնան ամիսներին, հա, համատաբար ավելի քիչ է գազի սպառումը լինում, իսկ ձմռան եւ գարնան աշնան ամիսներին ավելի շատ է լինում ըստ էության սպառումը, եւ կան ծախսեր, որոնք որ մշտական բնույթի են կրում եւ փոփոխուն, հա, հաստատում փոփոխուն ծախսերը, այսպես ասած, շատ երկրներ փորձում են այ ավելի ձմռան ամիսները, քանի որ սպառումը ավելանում է եւ ծախսերը համատաբար 1 միավորի հաշվով նվազում է, այստեղ ավելի էժան են դնում, եւ մնացած ժամանակաշրջանում, երբ որ ավելի քիչ սպառում կա, այստեղ, քանի որ այդ նույն բաշխելը արտադրելը, հա, ավելի թանկանում է այլ հավասար պայմանով սպառման նվազեցման համար, այս մասով ավելի բարձր սակագին է, բայց միջինում պահպանելով օրինակ նույն միտումը, սա կարող է նաև հնարավորություն լինի Հայաստանի համար, ասեմ ինչի, որովհետև մենք նաև արևային էներգետիկան կամ էլեկտրանքային էներգետիկան զարգացնելու համար հասկանալ են, որ հատկապես այդ ամռան ամիսներին հնարավորություն կա, որ աշնանաբար ավելի գրավիչ դառնա, եւ երբ որ մենք այս մոտեցումը կիրառում ենք եւ համատաբար նաև ավելի բարձր սակագին է լինում գազի, այս բնագավառը եւս կարա գրավիչ լինի, որ ավելի մեծ զարգացման միտումներով առաջ ընթանա։ Իմ ասածը վերաբերվում է ինչպես գազին, այնպես էլ էլեկտրոէներգիային, ապա հա երկրներից էլ, այո, կան, եւ որ մեթոդը կիրառել է իրենց մոտ սեզոնային սակագների մոտեցումը շատ, ու ասած ասեմ, չեմ ասի աշխարհի 30%-ը, բայց 20-ից ավելի երկիր կա, որը մեծ հաշվով
կիրառում էր այս մոտեցումները։ Որոշ ժամանակ առաջ էր հատկապես բուրուն քննարկման թեմա էր դարձել, որակը մարդիկ սուրճ էին եփում, փորձում էին ցույց տալ, որ հարևան օրինակ Վրաստանում շատ ավելի արագ այդ սուրճը եփում մեզ մոտ։ Դրա մասին ինչ կասեք։ Ճիշտն ասած, ինքը արդեն ֆիզիկական հարցադրումների առարկա է եւ նաեւ կախված է սենյակի միջին ջերմությունը, դրսի միջին ջերմաստիճանը, այսինքն շատ գործոններ կա, բայց այնուհանդերձ, երբ որ մենք ունենում ենք առաջինը չափողականության մասով կայացած ինստիտուտներ, որոնց գնահատականներին մենք հավատում ենք եւ ըստ էության դրանք ունեն շահերի բախվում, այսինքն փոխկապակցվածություն եւ այլն, ապա հաջորդ հարցը, որ կարող է այդ կասկածը փարատելու համար նաեւ դրանից բխող լինի, թե նույն արդյոք մենք պետք է վճարենք օրինակ կալորիականության դիմաց, թե վճարենք խորանարդ մետրի, որովհետեւ նույն ձևել, նույն տրամաբանությամբ կարող եք ասել, որ արդարացի չի, որ այս մասով եւս ըստ էության ավելի նվազ ջերմատվություն ապահովող գազի դիմաց վճարվում է նույն գինը, ինչ որ ավելի բարձր ջերմատվություն ապահովող գազի համար։ Այսինքն ձեր առաջարկը ինչ որտեղ կարող է սրան մասնակի գոնե լուծում տալ այս խնդրին նաեւ։ Ես առաջարկ չէ, ես այս մասով ավելի շատ բարձրաձայն եմ հարց, որը որ պետքա ուսումնասիրվի եւ նաեւ դրա ինչպես պլյուսները, այնպես էլ մինուսները քննարկվի, որովհետև մենք պետք է հնարավորինս ամեն ինչ անենք, որ սակագինը լինի իրոք արդարացի։